Ինձ ներկայացրել են դատարանի առաջին ինձ ես նախ պահանջեցի ծանուց օրդերը, հա, որով իրենք ներկայացել էին, նրանք տվեցին 2 թե 3 էջանոց փաստաթուղթ, որի մեջ հիմնավորում էր, թե կայքերը տեղադրել են ավելի շուտ եւ այլն, ոստիկանությունը դիմել էր դատարան եւ պահանջելով բան։ Հիմնավորում այն էր, որ ըստ տեղեկությունների, հա, իմիջալուց այդ ես չգիտեմ, մեր փաստաբանը դալ են խոսում, որ նրանք տվեցին, ես ծանոթացա այդ օրդերին, սակայն նրանք հետո դրան ոչ կոպիա տվեցին, ինչ ոչ մի խոսքով դա երևի թե սխալ վարելակերպի, բայց կարող իմ հստակ ասել, այնտեղ գրած էր, որ ոստիկանությունը կասկածներ ունի, որ սա ըստ օպերատիվ տեղեկությունների ոստիկանությունը կասկածներ ունի, որ առաջին անգամ տեղադրել են մեր կայքում, եւ այնտեղ կար իրանք թույլ տվություն ունեին ոչ միայն ստուգելու համակարգիչները, մոնտաժային համակարգիչները եւ այլն, այլև ստուգելու կամերաները, այն բոլորը, որոնք կարող են կրիչներ են եւ այլն կարող են դառնալ մի խոսքով բան ապացույց, իրեղեն ապացույց։ Ու չգիտեմ, չնայած ասում եմ, դա հերքվել էր թե մեր կողմից, թե փորձագետների կողմից, բայց փաստորեն մեր ոստիկանության համար, չգիտեմ, գուցե ֆեյքերը, գուշակ վարսիկը ավելի մեծ բան ունի, քան թե մեր հիմնավորումները։